Ինչի Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի հետ որ մի համաձայնությունն է կատարվել։ Վառ օրինակ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որտեղ նաեւ երրորդ կողմ էլ կար, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ինչի Նիկոլ Փաշինյանը, եկեք մի փոքր թողնենք, հա, Ռուսաստանի Դաշնության նախագահին էլ, Ալիևին էլ մի կողմ, ինչի Նիկոլ Փաշինյանը սեփական ժողովրդի առաջ տրված խոստումները կատարել, հա, որ մի հատ էլ Պուտինի հետ համաձայնություն կատարեր ու կարողանար հասնել նրան, որ Պուտինը կատարեր այդ համաձայնությունը։ Ոչ մի արտառոց բան այստեղ էլ տեղի չի ունեցել։ Բայց ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը հակված է, որ իշխանություն չունենա 26 թվականին, թե ոչ։ Հակված է իշխանազրկվելու, ճիշտ եմ հասկանում Այո, որ ընտրություններով տանեն իրանից իշխանությունը, ինքը ասի, դե ընտրություն եղավ, ես պարտվեցի։ Հա, նման ցանկություն ընդհանրապես տեսնում եք իշխանության մոտ նման մտադրություն։ Ես կդժվարանամ եւ հոգուս վրա մեղք չեմ վերցնի իրականում այդպիսի ծանր հայտարարություն եւ ծանր մեղադրանք ներկայացնելու, բայց մի բան կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը առնվազն իր գործողություններով նպաստում է դրան։ Ինչու, որովհետեւ ինքը երկրում, էլի եմ կրկնում, արդարություն, արդարադատություն չի հաստատում եւ քաղաքական դաշտը թողնում է այսպես գաղջ մթնոլորտում։